Կարծում եք հեշտ է ապրել, երբ քաղաքն ուր ծնվել ես չկա, իսկ դու շարունակում ես ապրել։ Կարծում եք հեշտ է հիշել, երբ մոռացումն է փրկություն չկա, իսկ դու շարունակում ես հիշել։ Կարծում եք հեշտ է քնել, երբ աչքերդ արցունքով են լցված, երբ ուրախ պատկերները հիմա տեսնում ես միայն երազում։ Կարծում եք հեշտ է արթնանալ։ Սա իմ երկիրն է, չափսերով այնպիսին, որ կարող եմ վերցնել հետս, թե մի հեռու տեղ գնամ։ Փոքրիկ, ինչպես սերացած մայր, փոքրիկ, ինչպես նորածին զավակ, իսկ քարտեզի վրա ընդամեն արցունքի մի կաթիլ։ Սա իմ երկիրն է, չափսերով այնպիսին, որ ազատորեն տեղավորել եմ սրտիս մեջ, որ չկորցնեմ հանկարծ։ Ես այս երգը երգում եմ կանգնած, որովհետև դու նա ես, ում խաղաղության համար զոհվում են առանց կասկածելու, որովհետև դու նա ես, ում համար կռվի են ելնում առանց հրամանի, որին ասում են միակ, կարոտում են հեռվից և կարոտից արտասվում են օտար սրճարաններում և չգիտես թե ուր լողացող նավերի վրա։ Ես այս երգը երգում եմ սկզբից, որովհետև դու նա ես, որին կորցնելուց հետո էլ ոչինչ չենք ունենա կորցնելու, որովհետև առանց քեզ անձրևը ջուր է սովորական, լեռները քարերի կուտակում, սերը շքեղություն ավելորդ և որդի ծնելը հանցագործություն։ Ես այս երգը երգում եմ գլխաբաց, որովհետև դու նա ես, ում ձեռքը պետք է իջնի մեր գլխին օրհնության նման, երբ մենք ճանապարհ ենք ընկնում, երբ մենք սկսում ենք օրը, երբ մենք ծնունդ ենք տալիս տողին ու մտքին։ Ամեն անգամ ինչ որ բան կորցնելիս, ես հիշում եմ քեզ։ Ամենադժվարը քեզ կորցնելն էր։ Ես ոչինչ չէի հիշում։ Իսկ հիմա նույնիսկ թերթ կարդալիս ես ապահով եմ։ Ոչ ոք չի խոցի ինձ թիկունքից։ Այդ երբ էր առաջին անգամ վառեցին գրքերը։ Կիսամերկ մարդիկ էին վազում փողոցներով, ցեխաջրի մեջ լողում էին վարդերը, և ոսկեզոծ կառքերն էին սուրում երջանկությունից խելագարված։ Ամեն անգամ ինչ որ բան գտնելիս ես կորցնում եմ քեզ։ Ամենահեշտը քեզ գտնելն էր։ Ես ոչինչ չէի հիշում։ Դժվար է երջանկությունը պահել երկու ձեռքերով, երբ աչքերիդ մեջ արցունքի կաթիլներ կան։ Իսկ անտառը կամաց սափրվում է երկրի երեսից։ Կապիկներին մարդ դառնալուց զատ ուրիշ ելք չի մնում։ Անխելք կենդանիներ, զգում եք ձեր անխոհեմ քայլը։ Դուք վեպերի հերոսներ կդառնաք, դուք վերարկուներ կհագնեք, ինտրիգներ կսարքեք, կսիրահարվեք և կխորտակվեք վերջնականապես։ Ես երգում եմ այս երգը ամենավերջին անգամ։ Իսկ վաղը գուցե պատերազմ սկսվի։ Կապիկները վառվելով թիթեռների թեթևությամբ կթափվեն ծառերից, և կիսամերկ մարդիկ կվազեն փողոցներով։ Դժվար է երջանկությունը պահել երկու ձեռքերով, երբ աչքերիդ մեջ արցունքի կաթիլներ կան։ Առաջին սերը, անվերջ մոռանում ես նրան, ցերեկները չես կարող հիշել, որովհետև դու զանգում ես հեռախոսով, որովհետև քեզ զանգում են հեռախոսով, որովհետև ինչ որ թղթեր ես ստորագրում, որովհետև քեզ ինչ որ թղթեր են ուղարկում, ցերեկները դու ծերանում ես աննկատ, և երեկոյան դու ծերանում ես աննկատ, և միայն գիշերը, երբ թևից ժամացույցն արձակելով դնում ես սեղանին, հիշում ես առաջին սերդ, որը չի ծերացել բոլորովին։ Դու գիտես, հազարավոր պատեր այն կողմ նա ապրում է իր կյանքը,
Եվ դու ապրում ես քո կյանքը, թեև արձակել ես թևի ժամացույցն ու դրել ես սեղանին։ Եվ վայրկյանները մրջյունների պես դուրս վազելով ժամացույցից հեռանում են քո կյանքից, կորչելով սեղանին թափթփված գրքերի ու թղթերի արանքում։ Դու գիտես, հազարավոր պատեր այն կողմ գիշերը և հանգած են լույսերը։ Ճիշտ այնպիսի մի լուսին կախված է լուսամուտից և անտարբեր նայում է նրան, ում կորցրել եմ վաղուց, ում մոռանում եմ ցերեկները և երեկոյան մոռանում եմ դարձյալ։ Եվ միայն գիշերները, երբ մնում եմ մենակ, հանում եմ թևի ժամացույցը, դնում եմ աչքերիս առաջ և անձայն լալիս եմ անցնող կյանքիս համար, և արցունքները կորչում են սեղանին թափթփված գրքերի և թղթերի արանքում։ Մի կյանքը քիչ է սիրելու համար, մի սիրտ ու հոգի տիրելու համար, սիրով տարվելու, սիրավառվելու, սիրածին երգեր ձոնելու համար, մի կյանքը քիչ է գրկելու համար, ծաղկող ձեռագիր փրկելու համար, երկինք թռչելու, ծովեր շրջելու, ծովածած հուշից կառչելու համար, մի կյանքը քիչ է հաղթելու համար, ցավերից անտին գաղթելու համար, բայց թե անուժ ես, որ ներսդ բուժես, ապրելն էլ ինչ է տկարիդ համար։ Երբ սովորական մի օր դարձար անսովոր, հասկացա, որ սերն ես իմ հավիտյանս հավիտենից։ Ամեն բան այնքան արագ կատարվեց, որ չհասցրեցի անգամ զգալ, թե ոնց գլուխս դուրս հանեցի քանդված ներսիս ավերակներից, և ինչպես մի պարզ գեղեցկություն կարողացավ խճճել աղոթքս, ստիպելով ինձ ընկերովի կիսել այս աշխարհը։ Տարօրինակ էր նաև այն, որ ընդամենը ժամերի ընթացքում կարողացա յուրացնել կյանք կոչվող փողոցով ճիշտ երթևեկելու բոլոր կանոնները, ինչը տարիներով աչքաթող էի արել։ Իմ փորձառու կանխազգացողության կարիքն անգամ չկար։ Գիտեի ու վստահ էի, որ րոպեներ անց դարձյալ վառելու եմ բանաստեղծությանս հաշիշը, ու մտքիցս արտաքսելով հին սերերիս, այսուհետ գրելու եմ միայն կատարյալիդ, որ գրականությունս ոչ մի պահ կանգ չառնի, որ բառերս չնամշեն, որ չմեռնեն ինչպես բոլորը, որ ապրեմ ինչպես դու։ Ես սիրում եմ իմ ապրելը։ Միայն այն ժամանակ եմ կարողանում անապատներումս ճանաչել կետերդ։ Որքան շատ աշխարհներ կան քո մեջ, մինչդեռ դու իմ աշխարհն էիր միակ։ Քեզ չէի գտել հանկարծ, դու եղել ես միշտ։ Միտեղ բաժանվել էինք տուն գնալու նման ու հանդիպել նորից։ Հարկ չկար ճանաչել քեզ։ Դու մասն էիր իմ ամեն ինչի։ Դու իմ թանկն էիր, լույսն ու օդը, իմ լեզուն, աչքն ու ականջն էիր, շոշափելիքն ու հոտոտելիքը։ Իմ եկեղեցին էիր, աղոթքն ու Աստվածը, իմ լավն ու տակն էիր, իմ շատությունը, իմ հացն ու ջուրն էիր, շնչառությունը։ Դու իմ քաղաքն էիր, տունն ու փողոցը, իմ հայրն ու մայրն էիր, իմ հայրենիքը, ամեն ինչն էիր իմ, ես տեր էի ու իշխանություն։ Ու թե տեսնես հիմա ինձ, չես նկատի, որովհետև ես ոչինչ եմ առանց քեզ։ Ես աշխարհը կտայի քո դիմաց, եթե աշխարհը դու չլինեիր։ Երբ ես ուզում եմ խենթացնել մեկին այն աստիճան, որ նա կամենա դարերով սպասել իմ վերադարձին, ես քեզ պես թույլ ու անհրապույր շորեր եմ հագնում ու լռում եմ քեզ պես, հենց այդպես,
քեզպես ես էլ կարող եմ սիրել շատերին միաժամանակ։ Կարող եմ նաև տեղի անտեղի պատժել բոլորին միաժամանակ։ Երբ որ ժամը գա, կարող եմ կամոք բարձրանալ խաչին և հուդա կոչել վերևից մեկին։ Կարող եմ խոստանալ ու չգալ։ Երբ քեֆս տեղն է, կարող եմ նույնիսկ հրաշքներ գործել։ Ասենք հետ բերել կանաչ աչքերով մի վաղուց մեռած սիրուն տղայի, իսկ մնացածին ասել սպասեք։ Կարող եմ նաև գինի դարձնել ջուրը շուրթերին այդ նույն տղայի, հենց այդպես։ Ամեն անգամ քեզ սիրում եմ նորից, բոլոր ժամերի մեջ մի քիչ ավելի։ Քեզ սիրում եմ դանդաղ ու քիչ, որ չավարտվես։ Օդ ես, ջուր ես, հող ես ու կրակ։ Ինչպես չափվի տարերքիդ հետ մենակ սերս, կես գոյություն։ Շունչս կտրվում է հոգերիս մեջ հատված, խուճապ եմ, փախուստ ու տագնապ։ Քանդուքարապ է արել կիրքդ, ինչ իմն էլ իմ շուրջ։ Կյանքը ինձնից դուրս ու քո մեջ է, քեզ բերող ամեն քայլ ինձ հեռացնում է ինձնից։ Ես չեմ շտապում, քո հեռուն ամենամոտն է ինձ։ Առավոտի սուրճի նման քեզ հաճելի է, թե ինչպես եմ սիրում ես, բայց ոչ այնքան, որ առանց ինձ կմեռնես։ Իսկ ես սիրում եմ դանդաղ ու քիչ ու ապրում ամեն օր։ Մի կյանքը քիչ է սիրելու համար, մի սիրտ ու հոգի տիրելու համար, սիրով տարվելու, սիրավառվելու, սիրածին երգեր ծոնելու համար։ Մի կյանքը քիչ է գրկելու համար, ծաղկող ձեռագիր փրկելու համար, երկինք թռչելու, ծովեր շրջելու, ծովացած հուշից կառչելու համար։ Մի կյանքը քիչ է հաղթելու համար, ցավերից անդին գաղթելու համար, բայց թե անուժ ես, որ ներսդ բուժես, ապրելն էլ ինչ է տկարիդ համար։ Միայն այն մտքից, որ հետ չես գալու, սառչում է իմ մեջ երակը խոսքի ու նմանվում եմ համրացող քամու, որի թշնամին արևն է ոսկի։ Արջիճ աչքից թվում է հեղուկ, օվկիանը լճակ, ամիսը տարի, իսկ հրդեհ թափվող կայծակը ծերուկ, պարզապես կայծ է ծխացող ցավի։ Եվ այս անորոշ ամայության մեջ, երբ մահն է անգամ թաղվում ավազում, դեռ հնարում եմ տեսիլն այն անվերջ, թե ոնց եմ գրկում քեզ իմ երազում։